Կառավարության նիստը դեռ չավարտված, շենքի հարակից փողոցը փակվեց 33-րդ թաղամասի, առավել հայտնի անունով Ֆիրդուսի բնակիչներն այս ձևով են ցանկանում իրեն շուրջ 10 տարվա հարցը լուծել։ Իրավիճակը սկսեց տեժանալ, երբ ոստիկանները փորձեցին վերականգնել փողոցի երթևեկությունը։ Ծայրահեղ այս քայլին բնակիչները խոստովանում են, ճարահատյալ են գնում տարածքը, 2006 թվականին ճանաչվել է գերակա շահ, բնակիչների տները քանդվել են ու նրանց մի մասը մինչ այսօր չունի բնակարան։ Արդեն շուրջ 10 տարի փոխհատուցում պահանջող բնակիչներն այլևս սպասել չեն ցանկանում։ Փողոցը հնարավոր եղավ բացել ոստիկանների գործողություններով, փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանը ստիպված ինքը բնակիչների պահանջը ներկայացրեց կառավարություն։ Հարգելի՛ս, 10 տարի համբերել եք, 10 րոպե համբերել եք, 5 ժամ համբերել եք, ես ամեն ինչ կանեմ։ Կառավարությունից պատասխանը չուշացավ, սակայն ոչ վարչապետի Մակարդակով, ինչպես պահանջում էին բնակիչները, վարչապետի խորհրդական Հայկ Դավթյանն առաջարկեց պատվիրակություն կազմել ու մի քանի հոգով մտնել վարչապետի մոտ, բնակիչները հրաժարվեցին։ Պայմանագիրը կնքեցին, դու այսօր բարում մենք անտուն ենք։ Պայմանագիրը կնքեցին։ Գերարքը հանրային շա, օտարեցին մեր տները այն հաշվով, որ բնակարան կկառուցվի ու մեզ այդտեղից բնակարան չի։ Գոնե 1000 դոլար քառակուսում փոխհատուցում տան մեր պայմանագիրը, որ մեր քառակուսու համապատասխան բնակարան պետք է ստանայինք։ Բնակարանը չստացվեց, պայմանագիրը կնքում են 3 տարի, 6 ամիս իրանց ստրախովկայով, որ 3 տարի 6 ամիս հետո պետք է լինի։ Ես կոնկրետ կնքել եմ 2 անգամ 3 տարի 6 ամիս պայմանագիր ու խախտվել այն պայմանագիրը։ Մեր շարքերում կան մարդիկ, որ 7 թվից 6 թվից դրսում են, փողոցում են, 170 ընտանիք փողոցում է, ոչ մի լուծում չի լինում, այսպես կարելի ախի։ Մենք քան դրա չենք զբաղվում 6 ամիս, մենք զբաղվում ենք 6 ամիս, այս 6 ամսի ընթացքում բավականին առաջընթացում ենք, հստակ պլան ունենք և ունենք առաջընթաց, երկու շենք արդեն հանձնվել է, մյուսների մասով վաճարկների համար ստեղծվել են համապատասխան պայմաններ, որ սկսի վաճարկել և գումարները բաժանում մարդկանց։ Մենք հստակ պայմանավորվել ենք իրենց հետ, գումարային փոխարոցներ ադրվել։ Հիմա երբ է, ժամկետը երբ է, հունիսի վերջին կտան, ի՞նչ տարի։ Որոշ ժամանակ հետո ցուցարարների մոտիչավ քաղաքաշինության նախարարը խոստացավ հանդիպում 2-7-3 օյան ավելի մեծ կազմով։ Կոնկրետ խնդիրները ձևակերպեք։ Ձևակերպեք բնակարանների մասով, ձևակերպեք ուրեմն փոխհատուցումների մասով գրաֆիկի, և այստեղ ասացին, որ ժողովուրդ կա, որոնք դարձի իրացվել, կասեմ, բոլորիդ կասեմ, դուք ձևակերպեք, բարձացեք վեր։ Խոստումներին բնակիչները չեն հավատում, իրենց կանդված բնակարանների փոխարեն նրանց խոստացել են փոխհատուցում։ Արարատ կոնյակի գործարանի հարակից տարածքում շահագործման հանձնված 2 շենքերում Ֆիրդուս թաղամասից ընդամենը 10 ընտանիքի է բնակարան հատկացվել։ Մյուսներին խոստանում են գումարներ կտան, երբ նորակառույցներում սկսվեն բնակարանների վաճառքները։ Աննա Դավթյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։